Բարևներ ձեզ, որոշեցի մի հետաքրքիր ակնարկ այսպես պատրաստել, վիդեո ակնարկ, որը վերաբերում է վերջին մի քանի շաբաթների ընթացքում տեղի ունեցող իրադարձություններին, Պուտինի այց Ադրբեջան, Իրանի կողմից Ռուսաստանի դեսպանի կանչ և արձագանք Զանգեզուրի վերաբերյալ կատարած Լավրովի կողմից հայտարարությունների շուրջ և առհասարակ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից առաջ Ռուսաստանում տեղի ունենալիք հետաքրքիր ինչ-որ այսպես ներքաղաքական շարժերի մասին, որոնք արտացոլվում են որոշ ռուսական Telegram-յան ալիքներում։ Այդ ալիքները ունեն կոնկրետ կուրացիա, իրենց ներկայացմամբ և իրենց, եթե երկարատև հետևում ես, հասկանում ես, որ այսպես ներսից, այսպես ասած, այդպես ինսայդերսկի ինչ-որ այդպես տեղեկատվություն են իրականացնում, ինչ-որ կոնտակտներով և այլն, նման որակավորումներով ցավոք սրտի բավականին շատ այսպես ալիքներ կան, որոնց հետևում ես սովորաբար տեսնում եմ պրո-թուրքական հենք, պրո-իզրայելյան հենք, որոնք ներքաղաքական իրավիճակի վերլուծություններ ներկայացվում են այս ռուսական Telegram-յան ալիքներում և ժամանակ առ ժամանակ իրադարձությունների դրդմամբ նրանք չունեն այլ հնարավորություն, քան արձագանքելու որոշակի այսպես Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան երանգյունում վերաբերող հարցեր, սովորաբար դա լինում է Թուրքիայից անջատ, իսկ այսօր հետաքրքիր մի այսպես զարգացում տեսա, ինչի կապակցությամբ որոշեցի հատուկ նման մի տեսագրություն պատրաստեմ կյաժոների համար, չկողմնորոշված կրեմլյան որոշակի կուրատորների համար, որոնք Telegram-յան ալիքներ են հովանավորում, տեղեկատվական իմաստով հովանավորում, վերահսկողություն են իրականացնում այդ պիսով ինֆորմացիոն հոսքի վերաբերյալ, և այդ բոլոր ալիքները, որքանով էլ որ որոշակի ներքաղաքական ռուսաստանյան խնդիրներում, Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունների կապակցությամբ իրոք պրո-կրեմլյան, այսպես ավելի հայրենասիրական հենք են պաշտպանում իրենց պետության առումով հայրենասիրական, ասենք նույն շռայլությունը իրենց թույլ չեն տալիս Հայաստանի վերաբերյալ, Հայաստանի հետ կապված թեմաներ արձարծելիս կամ անգամ Իրանի, Պաղեստինին, Մերձավոր Արևելքին վերաբերող թեմաներով, որովհետև այսպես պրո-թուրքական են, որ չկողմնորոշվածությունը այ Ռուսաստանից զգացվող արդեն 2018-ից ի վեր մեր դեպքում, իսկ Ուկրաինայի Վրաստանի դեպքում կարելի ասել 2014-ից սկսյալ, 2008-2004-ից սկսյալ այդ չկողմնորոշված վիճակը դեռևս շարունակվում է։ Ես տարիների ընթացքում տարբեր լայվերում պանթուրանական գաղափարախոսության, պանթուրանիզմի, նեոոսմանիզմի փտմանը արձագանքել եմ, այդ կապակցությամբ խոսել եմ, վերլուծել եմ, ընդհուպ մինչև կզել ելմե արտահայտությունը քաղաքական վերլուծությունների դաշտ բերելով, ներկայացնելով հայ հանրությանը, և խոսել էի նաև 2020-ի ապրիլին էր, անդրադարձել էի Paul Gobley Jamestown Foundation-ում կատարած մի վերլուծության, որտեղ ինքը հստակ ներկայացնում է, որ կենտրոնական Ասիան է արևմտյան բլոկի հիմնական թիրախը, այսինքն ԱՄՆ, Մեծ Բրիտանիա և Թուրքիա որպես ՆԱՏՕ-ի անդամ երկրներ և ոչ ԵՄ անդամ երկրներ, ինչպես նաև որպես ՆԱՏՕ-ի ամենավորոշիչ ռազմական ուժ, դիվանագիտական ուժ, վարչական ռեսուրս ապահովող երկրներ դիտարկում են կենտրոնական Ասիան որպես իրենց ամենացանկալի խաղահրապարակ, որը պետք է ծառայի Չինաստանի դեմ իրենց գծած ազգային անվտանգության, այսպես կոչված ազգային անվտանգության ռազմավարության տեսլականներին, որոնք ընդունվում են պետական մակարդակով, այդու ընդունվում են ՆԱՏՕ-ի մակարդակով և որոնցից բխելով տեղի են ունենում ռազմական, քաղաքական, դիվանագիտական բլոկների տարբեր երկրների միջև գոյություն ունեցող, այնտեղ կա Բելշայի Սիմյորկա, Եվրոմիություն, Բելշայ Դվացատկա, չգիտեմ, այնտեղ տարբեր այլ կազմավորումները, ինչ էլ որ իրենք խոսեն, ինչ էլ որ անեն, ինչպիսի հայտարություն էլ որ արվեն, ռազմավարությունը մնում է նույնը, Չինաստանին թիրախավորելը, որպես այդպիսին Չինաստանը թիրախավորելի դարձնելու, վերացնելու, ոչնչացնելու և այլն հավակնությունների առումով պետք է թուլացնել, տկարացնել Ռուսաստանի դաշնությունը և Իրանը, ինչը իր հերթին մղել է արնվազն 2009-ից ի վեր, այս երեք
երկրներին, որոշակի ռազմավարական ներդաշնակություն ստեղծել Միացյալ փոխհարաբերություններում, առանց անցնելու ռազմական ակնհայտ համագործակցության կամ այսպես կոչված սպառնալիքի այլ պետությունների դեմ, այսինքն իրենք իրենց բոլոր հարաբերությունները զարգացնում են միշտ հստակ հայտարելով, որ իրենք որևէ բլոկի դեմ չեն միավորվում, այլ հանուն երկրորդ համաշխարհայինից հետո հաստատված աշխարհակարգի ՄԱԿ-ի շրջանակներում, միջազգային հանրային իրավունքի շրջանակներում, գլոբալ փոխհարաբերությունները տարբեր պետությունների միջև կարգավորելու, դա իրենց հանունն է։ Այսինքն մենք ՆԱՏՕ-ի դեմ մի հատ նոր ՆԱՏՕ չենք ստեղծում, մենք այլ մոտեցում ենք ցուցաբերում, դե իրենք թող այդպես խոսեն, իսկ Փոլ Գոբելը, որ ներկայացնում էր, նա ասում էր, որ կենտրոնական Ասիայի երկրների սուբյեկտայնությունը բարձրացնելու, այնտեղ Թուրքիայի դերը ընդգծված առաջ է գնալու, եւ այդ առումով Թուրքիան Եվրոմիության կազմում կլինի կամ չլինի, իրենց կոպիտ ասած տանձ ինչի, դա առհասարակ էական չի, քաղաքական ինչ-որ միությունների մեջ մտնել դուրս գալը կամ ֆինանսական, որովհետեւ ռազմավարությունը մնում է նույնը, թե ռազմավարական նպատակի շրջանակներում տակտիկապես հարկե որ ինչ-որ մի պահ ասենք Թուրքիան կամ նույն Ադրբեջանը հելեն ասեն, օ մենք բրիկս ենք մտնում, այնտեղ լիքը ռուս ավատկովներ ընգնավորվեն, բան ասեն, օ մայ գադ, ինչ-որ տենց թաց երազներա իրանց մոտ ինչ-որ տեղի ունենում, որ դա նշանակի թե ՆԱՏՕ-ից դուս են գալու, բան, նո, ՆԱՏՕ-ից դուս է գողը, օրինակ ՆԱՏՕ-ից դուս կգար կամ մտներ շոս, բրիկսը էլի տենց ոչ մի բան է, ու ոչ մի բան չի նշանակում, այսինքն դրանք շատ տակտիկական, մի քիչ մտավ, մի քիչ հելավ, մի քիչ ստեղ գնաց, մի քիչ ընդեղ գնաց, մի քիչ եկավ Մոսկվա, ասեց, այո, մենք հարավային գազային հաբ ենք ուզում ստեղծել Թուրքիայում, այսինքն շատ սիրուն խոսքերա ներկայացնելու զուգահեռ իմպորտը Ռուսաստանից եկող նավթային եւ գազային ապրանքատեսակների, եւ դրանք Եվրոպային վերավաճառել է, եւ ոչ միայն Եվրոպային, այլ նաեւ անգամ երբեմն Իսրայելին վերավաճառել է, եւ դա նո ներկայացնել որպես ինչ-որ տենց վաու, հեսա Ռուսաստանը ու Թուրքիան իրար գրկախառնվելու են, կամ դա ռազմավարական մեծ գործընկերություն է, հեսա ծաղկելու է, հեսա պտուղա տալու է, այդ պտուղը սաղս ուտելու ենք, դառնանք համով բալիկներ, բան, այդ ամեն ինչը ընդհանրապես տաքսիկական մանևրեր են, որովհետև ռազմավարությունը Թուրքիայի դեպքում թելադրվում է Մեծ Բրիտանիայից եւ ԱՄՆ-ից, եւ դա ոչ թե քաղաքական իշխանությունների մասին է խոսքը, այլ խորքային պետությունների կողմից, այսինքն կա հին եվրոպական արիստոկրատիա, գլոբալ էլիտաներ եւ ամերիկյան որոշակի կորպորատիվ էլիտաներ, որոնց հիմնական խաղակարդը Չինաստանի դեմ տարածաշրջանում ֆիզիկապես պետք է լինի Թուրքիան, Թուրքիան պետք է իր տանիքի տակ միավորի թուրքական աշխարհի երկրները, եւ դա հնարավոր չէ առանց Սյունիքը գրավելու, թրքացնելու, ինչը նշանակում է տուպը, ոչ միայն Արցախի ցեղասպանություն, դա Հայաստանի ցեղասպանություն է, ու դա այս դարի պրոյեկտ չէ, դա առնվազն 3 տարի շատ ակտիվ էտապով գնացող գործընթաց է, մեր ցեղասպանությունը շարունակական է վերջին 3 դարերի ընթացքում մարդկության տեխնոլոգիական առաջընթացին զուգահեռ ավելացող տեմպերով, իսկ մինչ այդ բնականաբար մենք հանուն մեր անկախության պայքարում ենք Սիցիլիաներով դարից սկսած, այսինքն մենք արդեն 700 տարի անկախության իբր թե պայքար ենք մղում, եւ առանց Սյունիքի հանձնման Փոլ Գոբելի այդ վերլուծության մեջ, առանց Արցախի եւ այլնի հնարավոր չի լինելու Ռուսաստան, Իրան, Չինաստան երանգյունում սեպ խրել, այդ ամենամեծ սեպ աշխարհագրորեն կենտրոնական Ասիան է, ըստ այդմ իրենք հովանավորել են, ինչպես որ անցյալ դար այս վաղտը հովանավորել են պանթուրանիզմի գաղափարախոսությունը, ինչի համար որ Էրդողանը ծնվել է անգլիական գահի ծոցից, հետախուզական ծառայությունների, մուսուլման եղբայրների գաղափարախոսության, ֆունդամենտալ իսլամիզմի հետևորդ է, որպես այդպիսին ինստալացիա է արվել Թուրքիայում, չամուրա եղել Թուրքիայի պետության ջանին, ընդեղի ժողովրդի ջանին, բոլոր հոսանքների ջանին, ըստ այդմ ինքը շարունակելու է այդ նեո-օսմանիզմը, ինչը որ Փոլ Գոբելը ասում է, որ դա մեր դաբրոյով արվում, առանց մեր դաբրոյն դե ոչ մի բան չի արվում, ու ըստ այդմ լեգիտիմություն է տրվելու Թուրքիայի որոշ գործողությունների, այսինքն դա մենք գիտենք ես ինքնոր թվից, ու Հայաստանի ամբողջ պայքարը համենայն դեպս այն
ուժերի, որոնք մեր պատմությանը, մեր տարածքին եւ այլնին ուզում են հավատարիմ մնալ եւ ըստ այդմ պայքարում են եւ ոչ թե ծախված են, այդ մասին է եղել, նրա համար Գարեգին Նժդեհը ինչ որ տեղ շատ տարօրինակ ձեւի անթա թիրախումը հայտնվում, այդ մասին է նաեւ Իրանի կատարած հայտարարությունները Զանգեզուրի մասին, որ Սյունիքը դա ոչ թե ինչ որ մեկի միջանցքն է կամ Նախիջևանը, այլ որևէ գեոքաղաքական շարժ այնտեղ տեղի չպետք է ունենա, դրա խորքային ավելի այսպես թե շիիզմի տեսանկյունից դա ինչ է նշանակում, կամ Իսրայելի պաղեստինյան հարցի վերաբերյալ կատարած գործողությունների առումով ինչպես է մեր հետ կապվում իրանական ռազմավարության շրջանակներում, դա ես շատ մանրամասն, շատ բազում անգամներ ներկայացրել եմ, չեմ ուզում ավելի մանրամասնեմ, սա նախաբանն է։ Հիմա ռուսական Telegram-յան ալիքները շեշու բեշ են եղել բարի ամենաբունի իմաստով, Իսրայելում տեղի ունեցած իրադարձություններից հետո, հատկապես որ Իրանի գործոնը ռազմական որոշակի միջոցների տրամադրմամբ ուկրաինական ճակատում ուղղակի կենսական արժեք է ներկայացնում Ռուսաստանի վարած քաղաքականության մեջ, եւ այս առումով նրանք չեն կարող այսպես երկիմաստություն այլևս արտահայտել տարածաշրջանում, սա սկսում է արտահայտվել արդեն իրենց ներքաղաքական խաղերում, նախագահական ընտրություններից հետո ինչ որ որոշակի փոփոխություն կարծես թե պաշտպանության նախարարությունում եղավ, բայց մնացած նախարարությունները կամ մարդիկ, այսինքն ինչ որ գումարելիների տեղեր են փոխվում, բայց գումարը չի փոխվում, այն գումարը, որը ծնել է Ուկրաինա, որը ծնել է, ու որպես խնդիր էլի, որպես պրոբլեմ ծնել է Հայաստանի այս թավիշը 2018-ին, որովհետև այնտեղ ես բազմիցս կրկնել եմ, թե սորոսական կազմ կերպությունները, թե ամերիկան-անգլիական դեսպանատան որոշ թևեր, եւ թե Ռուսաստանի ներկայիս իշխանություններում գործող տարբեր համակարգերում ֆինանսական ուժային հիմնականում, ինչպես նաեւ որոշ մասով արդյունաբերական եւ բանկային, ու ֆինանսականը նշեցի, իրենք մասնակցել են ամերիկացիների եւ բրիտանացիների եւ ֆրանսիացիների հետ զուգահեռ թավիշի իրագործմանը Հայաստանում, այդ թվում օգտագործելով Ռուսաստանում բնավորված տնավորված էլիտա, որը առանց Կրեմլից եկող համապատասխան ցուցումների չէր կարողանել այդ քայլերը, չէր կարող չանել, իրան պետք է ասեն գնասենց արա, որ ինքը գնա տենցանի, ինքը չունի այդ անկախությունը, եթե ինքը անկախություն դրսևորեց, ինքը պետք է հրաժարվի իրա բոլոր ունեցած չունեցածից, որը շատերի դեպքում այդքան էլ իրանց է չի ու երբեք իրանց է չի էլ եղել։ Այսինքն այստեղ մենք բախվում ենք այդ երկակիության հետ նույն ռուսական էլիտայի շրջանակներում, որը չի կարողանում որոշել, կողմնորոշվել, որ կողմ է ինքնայում, սկզբունքայնության ինչպիսի դոզայով ու ներքաղաքական այս տեղական ինքնակառավարման արմինների ընտրությունների առումով այստեղ բնակչության սպասումները այնպիսին են, որ պետք է ավելի այսպես խորքային փոփոխություններ լինեն, եւ ըստ այդմ դեգերումների մեջ են ընկնում ռուսական համապատասխան, ասենք թե համապատասխան Telegram-յան ալիքները, որոնք պատե համ պատե տեղին անտեղին անպայման սենց մի հատ մեզ կպնում են, որովհետև շատ շատերը իրանց խուլի տեղ են դրել, չնայած որ իմ հետ անձամբ են հայտնվել, ու հանդիպել, զրույցներ էլ աղել եւ այլն էլ աղել, որտեղ ես ներկայացրել եմ, որ Նիկոլին դուք էլ եք ձեր մեջ թև կա, որը բերել է ու պահում է, ու ըստ այդմ դրդում է հայ գործարարների, այստեղ գտնվող նաև ոչ միայն գործարարներ, որոշակի էլիտայի սեգմենտի, որ իրենք էլ համագործակցեն այդ պրոցեսում, բայց ասենք դուս են գալի Սալավյովի ծրագիր կամ ինչ-որ տենց յանով վերջացող ազգանուն ունեցող միդինեի լիչնստի է, ավ ռասիստկայ միդինն պրաստրանստվի, ատենց հելնում ու սկսում են ասել, որ խոսքի Նիկոլին Սերժն ա բերել, կամ այտենց Հայաստանի ժողովուրդը ժեխա, Արցախցին ժեխա, իրանք Նիկոլի դեմ ոչ մի բան չեն անում, տիպը իրանք այտենց իրանց տուտուզները եւ որոշների դեպքերում ծիտիկները այտենց պատրում են էկրաններից, թափում են դուս անուն հայրենիքի եւ այլն, ու բոյ են ուզում տան, իսկ այնտեղ մենք սաղ հայերը, սաղ դեբիլ մեռնում ենք, սաղս չենք ժողում մեր հայրենիքի ղադրը, սաղիս եկել տարե կերել ռուսաֆոբիան, որը իբրեւ իրանց մասին է, իրանք են ռուսաֆոբը, ինքը կմեռնեն իրանք ու ռուսական պետականության, պաշտպանության եւ այլնի կոնցեպտուալ գաղափարախոսական
հայկական հենքի առումով, անեն ու հասկանային այնքան, ինչքան որ անում ու հասկանում են ինպես շատ մարդիկ ամեն մեկը իրանց ռեսուրսի պայմաններում։ Իսկ այդ իդիոտները, քանի որ ոչ ռեսուրսն է իրանցը, ոչ էլ իրանց ձեռքբերած անունն է իրանցը, իրանց ախկուրացիաների տակ են։ Այտենց բան են էլի, իբր թե տենց պատկեր են իրանց ներկայացրել, իրանք գնա գալիս են մեր հայազգին, ուզում են փրկեն, Արցախ ուզում են փրկեն, հայազգը չի թողում, որովհետև կոկոլա սիրում, ու տենց ուզում են տենց մեզից ուզում են Ուկրաինա սարքեն ու Զիլենսկի, իսկ մենք ոչ Ուկրաինա ենք, ոչ Զիլենսկի ունենք, ոչ ոչ մեկի տենց բաների հավես չունենք, որովհետև մեր կողքի հարևանները ոչ տենց հունգարներն են, ոչ ռումիններն են, ոչ լեհերն են, ոչ ռուսներն են, մենք կոնկրետ ունենք Արյուն Արբու, կոնկրետ մեզ ցեղասպանելու ծրագրի դաբրո ունեցող պան թուրանական անասուններ, ծագում չունեցող, որոնց դարերից ի վեր անգլիական գահը, մի քիչ տենց Հռոմը, մի քիչ Վատիկանը, մի քիչ այսինչ այնիշ փողը տվել են, անթերթը ստափաստաններից, մոնղոլյաներից, բաներից հավաքի եկել են, որ Բյուզանդիայի գլուխը ուտեն, հետո մեր գլուխը ուտեն, հետո ռուսների գլուխը ուտեն, ու միջև մետ ռուսների գլուխը ուտելու թեման իրանց մոտ արդիական է, ու պրոստե մեզ պտի ուտեն, որ հետո ռուսներին ուտեն։ Այդ ամեն ինչն է, որ ինպես մարդկանց դրթում է խոսալ, անել, ամեն ինչ մի կողմ դնել, բենակ սրանով զբաղվել, որովհետև սա դա առաքելություն է, քրիստոնեական պարտք է, կարելի ասել, որի ես ողջ, ոնց ասեմ, ոսկորներով զգում եմ, սենց ամեն բջիջի մեջ դա զգում եմ ես, որ դա այդպես է պետք աշխատել, որ ճիշտը դա է։ Դա համար շատ հետաքրքիր է, որ այսքան տարի պայքարող ինպես շատ մարդիկ, վդրուկ ոչ ռուսական արտգործ նախարարության, ոչ ինչ-որ համապատասխան գործիչների, կամ ինչ-որ ընկաների եւ այլնի ռադարներում, վդրուկ մենք չենք երևում, որոդի հանդիպում են, խոսում են, բայց չեք հասկանում, էլի։ Ասենք Բուրկինա Ֆասոյի լիդերին, որ իշխանապողությունը արել եկել է, հասկանում եք, Նիգերի նոր իշխանությունը հասկանում եք, Մալին հասկանում եք, այնտեղ նույնիսկ այդ իրեք երկրները սկսել են ինչ-որ տենց ֆեդերացիա դառնալու հետաքրքիր գործողություններ, այնտեղից իրանք դուրս են հանել ամերիկյան ռազմաբազան, դուրս են հանել գերմանական արդյունաբերողներին, դուրս են հանել ֆրանսիական բոլոր պետական և հատուկ ծառայությունների հովանավորչության տակ գտնվող ուժերին, որոնք ուղղակի կրպում էին այդ աֆրիկյան երեք երկրների ռեսուրսները, առանց մի կոպեկ անգամ թողնելու այդ երկրներում, այսինքն ըստ էության շարունակում են գաղութատիրական իրենց նույն մի քանի դարձ տված արշավանքը։ Այսինքն այնտեղ ռուսական կյաժոներ ջան, ԱԳՆ-ից եւ մնացած ՉԱԳՆ-ից եւ գրողուսև ծոցերից եւ այլն, դուք սիրում եք ցիցիկաստի եւ հետեւ տվող իբր թե միդինի լիչնեստերին, որ յանովա վերջանում իրանց ազգանունները ու 100%-ով պատկանտրոլնի են ձեզ եւ այն ուժերին, որոնք բրիտանական ու չերես Իսրայել, չերես լեռնահրեաներ, չերես պանթուրանիզմ ու ինչ-որ տազիկներ փոխվրցն են Մոսկվայում, այնտեղ դուք եք դաժե, ոնց ասեմ, շատ դիշովի ձևի եք անում հետնել, ասենք անգլիական էլիտան, որ ծախվում է Թուրքին, այնտեղ իհարկե փողի թեմա ֆռում է, բայց այնտեղ իրեն հիշեցնում են, որ ախպեր ջան, the upper hand is my hand, the upper hand is in my hand, ես եմ ստե քեզ խաղացնող եղավ, անգլիս տեղերի չշփոտ ես, դու ներքևն ես, մարիոնետքեն ես, ես խաղացնում եմ, այդ փողերը թո Ֆրանեսյան են, դու իսկ փող գոբլի ասած, ես եմ քեզ թողում, որ դու դվիժան ես, ոչ թե դու պարկում են տակը, ինչ-որ տենց ալիքներ են աշխատացնում, սկսում են էշեշ դուս տալ հայերի հասցեն, իրանք էլ են էշեշ դուս տալի հայերի հասցեն, բայց ոչ են աստիճան էշեշ, ինչքան ձեր մեդինի լիշնեսները ու եսի մինչերը, ու դուք շարունակում եք ձև տալ, որ յանի ինպես մարդիկ չկան, հասարակության, Հայաստանի Հանրապետության բնակիչների 80%-ից ավելին կոկոլ չի ուզում, զզվում է կոկոլից, ու զզվում է ձեր կուրացիայի տակ գտնվող այսպես կոչված ընդդիմությունը, դրանք չնդիմադիրներ են, զզվում են, այդ ստատիստիկան չորով այսպես դրած է, բայց դուք ինչ-որ տես ստատիստիկան չեք հասցնում, կարծես շատ զբաղված եք, ես նաև չեմ տամ զնիմայցիս, բայց շատ հետաքրքիր է, ու տենց ես հատուկ մանիտորից եմ անում այդ հետաքրքիր ռադարի տակ գտնվող մի քանի Տելեգրամյան ալիքներ, արդեն 3-4 տարի է, շատ հետաքրքիր, որոնք հատկապես աչքի ընկան Պրիգոժինի այդ արշավանքի ժամանակ, բոլոր ալիքները լուր էին, լրություն էր, քար լրություն էր ամբողջ Մոսկվայում, ոչ մի դիմեի պրաստրանստվայում, դաշը յանով վերջացող ազգանունով մարդիկ, որ ամեն ինչ գիտեն, Կրեմլի հավաքարարը ամեն օր իրան զապիս կեքա տալիս, Կրեմլի ջոջի ձև այլն, և այլն, սաղի ձեններին զիպ, նաթինգ, զրո, ոչ մի բան, ոչ մեկ չէր խոսում, տեղից չէր շարժվում, ու դրուք սրանք սենց հենց այդ օրը այդ ժամերին չոտկի վարկենական շատ հետարքիր վերլուծություններ էին տալիս, ոչ թե Պրիգոժինյան տեսանկյունից,
So, դրանք հետաքրքիր են, չէ՞, ասենք այտենց win-win ալիքը կա այդ, կա այդ իշու նիկանեցը կա եւ այլն եւ այլն, որոնք այդ այդ հայրենասիրական առումով ճիշտ բաներ են ասում Ռուսաստանի տեսանկյունից Ուկրաինայի հետ հարաբերություններում, բայց Հայաստանի թեմայով տենում ես, որ լեռնահրեական փող աֆռում, պրոիզրայելյան փող աֆռում, ֆրոմանենց փող, որը թույլ չի տալիս, որ իրանք հասկանան, որ օրինակ մերձավոր արևելքի քաղաքագիտական մտքում, որը ունի արաբական եւ իրանական ակունքներ եւ մտքի դպրոց է դարեր շարունակ, մեկը շիիզմի, մեկը սունիզմի վրա հիմնված, որտեղ Դամասկոսը, Բաղդադը իրենց ուրույն տեղը ունեն, Եմենը իր ուրույն տեղը ունի, Թեհրանը իր ուրույն տեղը ունի, որ իրանք այդ կոնտեքստում առհասարակ, թե Թուրքիան ինչ մտածեց կամ Անկարայում Էրդողանը ինչ տրեց ու ինչ ասեց, ոչ մեկի տանձին չի, որ լրջորեն այդ երկրին իր առաջնորդներով հանդերձ ոչ ոք չի վերաբերում, որովհետև իրենց քաղաքագիտական մտքի մեջ չկա տենց բան, որտեղ Թուրքին չորտես լուրջ կենթանի է, որի հետ հաշվի է պետք նստել, իրեն օգտագործում են, իրենց Տաձիկստանն է, էլի մերձավոր արևելքի, որտեղ իրանք outsider են, իրանք երբեք ներսում ընդունված չեն լինելու, ինչպես որ սիոնիստները, այսինքն սիոնիզմը եւ պանթուրանիզմը գաղութատիրական անգլիական գահի ստեղծած իզմեր են, տզրուկի պես կպցված իրանական եւ արաբական մտքի մարմնին, հոգեվոր, դիվանագիտական, ռազմական, մշակութային եւ այլն եւ այլն, որպեսի նրանց քանդեն, նրանց պահեն գաղութատիրական արևմտյան առանցքից կախվածության մեջ, անընդհատ իրանց ինչ-որ սպառնան տարատեսակ իգիլներով, բիգիլներով, զիբիլներով, իսլամաֆոբիա տարածեն, թուրքական բրենդը ավելացնելով, ասելով, որ Թուրքիան իբր թե ազատ աշխարհիկ պետություն է, որ ինքը կարա Եվրոմիության անդամ թեկնածու երկիր լինի, բլա բլա բլա, մնացածը սաղ զիբիլ են, բլա բլա բլա, այսինքն իան, դա իմ տարածաշրջանում սաղ գիդեն ու ոչ մեկ լուրջ չի վերաբերվում, բայց դուք ստեղ ինչ-որ շատ եք տարվել։ Ու երբ որ Ուկրաինայի մասին խոսելուց կամ մյուս թեմաներից խոսելուց դուք նշում եք արևմուտքի կավառնե պլանը против России, այս են ուզում անեն, այն են ուզում անեն, ինչու՞ թե որ դուք թուրքերին եք ուզում անդրադառնալ մերձավոր արևելքում եւ այլն կամ տազիկներին բան անդրկովկասում, դուք ինչու՞տես մոռանում եք, որ այդ երկու քաձերը Անգլիայի դու արևմուտքի սազդանյաներ են, որ արևմուտքը թույլ է տալիս, որ արմատական նացիստական գաղափարախոսություն ունեցող պանթուրանիզմը եւ սիոնիզմը տարածվեն տարածաշրջանում, որտեղից արյունը հոսում կես դարից ավելը։ Ու այսօր է թեման արդեն դարձել է կանխորոշիչ թեմա նաեւ այս երկրի ապագայի համար, ոչ թե այս երկրի ապագա ներսից ոնց կլինի, այլ քանի որ դուք հայտ եք ներկայացրել, Ռուսաստանը հայտ է ներկայացրել գլոբալ գեոքաղաքական շատ կարևոր իգրոկ լինելու, ուրեմն դա պետք է որ շատ կարևոր լինի։ Ու հանկարծ այդ տեսանկյունից ձեր համար Հայաստանը, հայկականությունը ռուսական պետության կայացման գործում, ոչ միայն հայկականություն, այլ ուղղափառությունը, վիզանտիզմը այսպես կոչված, դուք ինչ-որ դարել է մի հատ ցենց բան թեմա, այտենց հպանցիկ թեմա, որտեղ նույն բանն է, ոնց որ ինչ-որ վիլիկայ տարտարիա, там не знаю, ինչ-որ եվրազիանիզմի մեջ դուք այդ թուրքախոս մոնղոլական ինչ-որ տենց ցեղերը դարձել են նույն քաղաքակրթական արժեք ստեղծող հավասարազոր տարեր, ինչպես որ բյուզանդականությունը եւ արևելյան քրիստոնեականությունը։ Ու դուք զարմանում եք, ինչի եք դուք դեռ վարի գնում, այս մոմենտները ճիշտ թարգմանեք, ես ամեն այս կոնցեպտի վերաբերյալ մի հատ առանձին վերլուծական խորքային լայվ ունեմ արած, այսինքն ստեղ արևմուտքը տեսնում ենք, այս հարցերում տեսնում ենք արևմուտքի խաղը, այս հարցերում չենք տեսնում։ Ու այն, որ Թուրքիան անընդհատ այդպես երկակի, երրակի, քառակի խաղեր է խաղացել, մենք դա փորձում ենք մի կողմ դնել, որովհետև այդպես զակազա եկել, չէ՞, որտեղից որ եկել այդ զակազը։ Ու մենք շարունակենք, որ կա գուտ ինչո՞ն է բլը, այդտեղ ոչ մի զարմանալու բան չկա։ Ուստեղ ես ուզում եմ այդ անդրադառնալ այդ ալիքներից մեկի կատարած մի երկու հատի, այդ հետաքրքիր վերջերս գրված նյութերը, որ իբր թե հայերից նեղացած են, այսինքն այդ լինյան, որ մենք ենք մեղավոր, Կրեմլը ոչ մի բան չեր անում, պուպուշ թութուշ նստած էր, մեկ էլ վդրուկ Հայաստանում թավիշ եղավ 2018-ին, ու անընդհատ ուզում են համոզեն, որ իբր հայերը այս ալիքները կարևոր են, օքեյ, այս ալիքներում այդպես քարոզվում է, որովհետև այս ալիքները կարդում են ռուս ներքաղաքական դաշտի բոլոր գործիչներ եւ այլ եւ այլ, սաղն են կարդում, դա կա որ 5 միլիոնանոց հետևորդներ ունեն, կա որ 300 000, կա որ 125 000, սրանք մեծ թվեր են,
ու ասենք սրանց հետ ոչ մի ձև չեն առնչվում այն հայկական ռուսկախոս Տիլգրամյան ալիքները, որոնց կկի տեղ չեն դնում Հայաստանում, որովհետև իրանք կկի բոչկա են ու չնդիմություն են խաղում իրանք Հայաստանում։ Այսինքն էական որևէ ազդեցություն, լոբիստական որևէ գործունեություն, որպեսի այդ Հայաստանի դեմ կատարվածը ներկայացվի որպես ռուսականության Ռուսաստանի դեմ կատարվող, իրականում չի իբանվում, այլ ներկայացնում են Նիկոլը տենց եկավ պրոստ արևմուտքից մենակ, ու տենց հիմա սենց քանդում ջարդում Էսյանեյան ռուս հայկական հարաբերությունները, քա ժողովրդն է ժեխա, դե չնդիմությունը տենց է որոշել, մենք սաղը ժեխենք, իրանք գնա գալիս եմ են, չնայած իրանք են ընտրությունների հետ գնացողը Նիկոլի հետ, իրանք են նախընտրական քարոզ արշավ հենց հիմա խաղացնողները, իրանք են հենց հիմա ինչ-որ տենց ինչքա տուֆտա էշ գտնում են, հանում գցում են հրապարակի մեջտեղ, ասում են այսի մեր չնդիմության լիդերն է գրող Սև Ջանդամն է, իսկ իրական բոյտվողները պչիմուտը հայտնվում են բանտերում, այդ նույն չնդիմությունը չակերտեղ մորանում է բանտերում հայտնվածների մասին, խո մորանում են իրենք Մոսկվայում, դից մորանում ես, որ դից արևա սեպտեմբերին լինում, մորանում ես, չես կարողան միրանց մասին խոսալ, մենակ միատ պրկիչ կամ երկու ատ պրկիչ ես գտնում, ընդ սախորի պրկիչներին տուտուզն ես պաչում ու տենց ստատուսներ ես գրում ու ասում ես, որ դա հայ-ռուսական հարաբերությունների բարելավման թեմատիկայան, զունգա ձեր էշ որոշ դեպքերում Թուրքիայի կողմից ֆինանսավորող գլուխներին, որ ես չլնեք Թուրքերի հետ փողի բիզնես չեք սկսի, էլ այտենց փող չեք աշխատի։ Հիմա ինչ եմ ուզում անդրադառնալ այս եթիմներին, ուրեմն win-win ալիքը գրել էր Պոսլի վիզիտը, եթե գրե ոչ մի երկու շաբաթ առաջ էր գրել, Պոսլի վիզիտը в Азербайджан Владимира Путина будет пересмотрен план работ по армянскому бизнесу привольно раскинувшемуся на российских просторах. Դուք է դարդ եք եղել էլի ձեր տիրոշ մայրիկը, ոչ իմ բագատը լուզի սկրասիվում է արմյանսկիմի ֆամիլիամի ուտեք, համ բագատի լուզիները, համ իրանց ֆամիլիաները, դերժտ կլուչիվույ ստրատիգիչսկի վսոտի վրիդի օտրսլի վրև ի դելույդ վիտ, շտո Պաշինյան էտը դրուգոյ է, իխ նի կասայցը, Это российский МИД делает вид, что Пашинян – это другое. Это ваше правительство так себя ведет, притворяясь, что нету в нашей стране таких людей, как я. Окей? Դուք եք ձև տալիս, ու իրանք ասենք այս բիզնեսմենների վրա է իբր թե վրծնում, ուրեմն ասում արմյանսկի բիզնես վրև շեդր ֆինանսիրու էտ արմյանսկու էկոնոմիկու, պամագայ է Պաշինյան դիրժեց նա պլավու ստրանու իդուշի ուկրայինսկիմ կուրսը, այսի ուկրայինսկի կուրս չի, այն ինչ որ Ուկրաինայում է կատարվում, եթե եղավ Հայաստանում, էդի Հայաստանի թեմա չի, ու իրա պրապորցիաները ուկրաինական պրապորցիաներ չեն ելնելու, որ մենք հետո կտեսնենք, այլ ինքը լինելու է մի հատ մեծ բլիժնի վաստոչնի կգմպ, որտեղ դուք ամբողջ Կովկասը պետք է կորցնեք, որպեսի հետո Զապդը մտնի ցենտրալն է Ազիա, հասկացաք, դուք կարող եք կայֆավատելնեք, որ հայերին վատություն եք անում, դիտի մենակ ես զկարար այդպես բան անել, բայց դուք ես եք, բայց ես ձեր մասին է, եթե Ռուսաստանի պետությունը, եթե ձեր կառավարությունը հայ բիզնեսմեններին այստեղ գործանող, ասենց ասեմ, վզներին չդներ, որ իրանք Նիկոլ պաշտպանեն, իրանք ոչ մի կոկոլ չեն պաշտպանեն, իրանք վաղուց կոկոլին հանած կլինեն, այսինքն դուք որտե՞ս ձև եք տալի պրям գնա գալիս եմ, անից մի հատ ազատ կապիտալիստական բանը տենց հավասար դոստուպ ունեցող շուկա եք բան արել, որ տենց պրямը տենց հայերը տենց դուս կարող տենց ձեր քչիտակը տենց բողկեր կարան ուտեն, էլի էդի շատ խնդալու է, դուք եք թույլ տվել, ոնց որ Նիսանովյան էլիտան ուտում է ադրբեջանցիների միսն ու արունը, ատենց ձեր ստեղծած էլիտան ստեղի հայկական, ինքը տենց ուզի չուզի պետք է կոկոլին ինչ-որ տենց բաներ անի, կոկոլն էլ օգտվում է, անգլիացիները օգտվում են ու թուրքերը օգտվում են, որովհետև ձեր էլիտայի մեջ թև կա, որը ռուսական պետականությունը չգիտի ինչ գաղափարախոսության պաշտպանի, 90-ականների ինքը փողի համատեսել, 90-ականներից առաջ ինքը այդ փողի համը զգացել էր Խրուշչովից ի վեր ու աշխատել է համակարգված, ոչ թե սովետական միությունը փչացնելու քանդելու, այլ հենց ռուսականությունը, ինչպես որ եղել է բոլշևիկների հեղափոխության ժամանակ, ու առնվազն 3 ցեղասպանության են ենթարկել ռուս ժողովրդին ամբողջ 20-րդ դարի ընթացքում, հիմա սա դրա շարունակությունն է, ու դուք կամ պետքա
You have to own up to it. Դուք պետք է կանգնեք, հասկանաք, որ դա սխալ է եղել, դուք պետք է բոյտակ դրա համար, այդ նշանակում է, որ այդ էլիտան ձեր թևի, ձեր N թևի հատվածը, որը արևմտյան ֆինանսներից կախվածության մեջ գտնվելով վարիա տալիս Ռուսաստանի պետությունը, կամ դուք դրանց պետք է չիստեք անեք ու գումարելիների տեղը փոխելու փոխարեն, ուղղակի այդ գումարելիները հանեք գցեք, միա լրիվ ուրիշ գումարելիներ բերեք։ Там линелуя N, ещё раз ла Черномырдина. Хотели как лучше, получилось как всегда. Очередная мировая война. Որ հետո սաղդ ես իմ քանի 10 տարի նստեք գիր գրեք, ես ոնց եղա, որ սենց եղավ։ Սենց է ալնում, որ տենց է ալնում։ Այստեղից է սկսում։ Армянский бизнес ВРФ щедро финансирует армянскую экономику, помогая Пашиняну держать на плаву страны. Нет, это ваше правительство делает так, чтобы здесь армянские элиты финансировали там этого идиота, против кого выступает 80%, больше 80% людей в нашей стране. Окей? Никаких чхарных есть моментов. Никто из национальной диаспоры в ситуацию не вмешивается, о Христоске Панаге. Прям никто? Բայց ի՞նչ եմ, դու ի՞նչ մամանարա, ուրեմն, անա պրոտիվ վակտիչիսկի պադեգրվը էդ ռուսաֆոբըմ երիվ, what the fuck, անասուն եք դուք, չուչ շտո սլիդիտի զա ռուկամի, մի նի պրիչամ։ Само собой, российские армяне активно спонсируют антиазербайджанские высказывания. Կենք, այդ դուք եք այդպես դիշով կամ ենք այդպես բաներով չենք զբաղվում, այդ մեզի շատ ցած էր։ Այսի լավ թարգմանակ, ձեր տիրում մայրիկը։ По сути, стравливая Россию с союзниками, это ձեր союзникն է, Թուրքիան էլ է ձեր союзникը, կենք։ Ադրբեջանը քե союзник է գալի, really? Քո союзникը Իրանն է։ Որ քո դեսպանին կանչելը, твой союзник Иран, без которого ты не можешь воевать. Ոչ միայն Ուկրաինայում, սաղ աշխարհում. Эти гибкие союзник դարաբարա։ Բայ բրիքսը մտնում։ Какого хряна, բրիքսը ինչա։ Ու տանձինա բրիքսը вообще։ Ятома մտնումա։ Ятома единый рынок энергоресурсов. Կա այդպես բան։ No? Որտև Gazprom-ը ուզում է մենակ խաղա։ Ղազախստանի գազային նավթային արդյունաբերողները ուզում են առանձին խաղան։ Ալիևի սաղ նավթային փողեղաշ չեղածը սաղ Անգլիայի տակա։ Էդի դուք չգիտեք։ Ձեր союзникն է։ Ու մենք ենք стравливаցանում։ Так далее не пойдёт. Вой коронам ես. Все, что незаконно отжито и выведено за рубеж, будет возвращено по мере возможности. Мэрнам езер возможность. Наринча хэтча берёхи маман. Беари мяса. Неприкасаемых больше не будет. Угу, including you. Мэр сах дарэри патмусюна, типа танцали, сэнс мят бангры, тик, телеграм, все процавайте. Эс я хима мэр сах, сэранис нехацэлэнк. Я большая страна, глобальный игрок. Я обиделась. Армения меня обидела. Я заклацаем. Если ж вичакара. Вам выгодно, чтобы в Армении сидел этот идиот. Идиот, против которого выступает 80% нашего народа. И люди, как я. И нас очень-очень много. Այս նույն ալիքը ու այդը ещё не конец է, շատ են սիրում հակահայկական բաներ գրել։ Այսին նույն կուրացիայի տակ են, ես այդ գտել եմ դրանց պիրամիդաները։ Նույն փողերի տակ են ֆռում։ Ձեզ պրոստը պետք է, որ գազը վաճառվի չերեզ Ադրբեջան, Թուրքիա գնա, ու դրա համար դուք սենց խաղեր եք խաղում։ Ու ձեր խաղերը այնպիսին է, որ առաջին դուք եք այն դեպքում, որ ընդդիմությունը պետք է վերկենա քանդի ջարդի փշրի ես կոմենկոմ, դուք դրան դեմ եք։ Դուք եք պահում իրան։ Դուք ու ամերիկացիները միասին։
Այդ շատ հետաքրքիր պարադոքսը, որին այն ինչ որ ստեղի փրթե արգելված է, որ դու գյանն պետականություն պաշտպանեք, դուք ընդեղ այդ խաղը խաղում եք։ Ու ձեզ է հարմար, որ հետո ֆրակ, իսկականից տենց է, կրիլովն է, չէ՞, ուժեղի դեմ միշտ էլ թույլն է մեղավոր, որովհետև մենք թույլն ենք իբր թե, այդ էլիտա կոչվածը թույլն է, ու ինքը ուրիշ ճար չունի, ու դուք սենց յանամ թե պետքա գրեք, հիմա ինչի եմ ես սենց ես կարդում ու ինչի որոշեցի էլ ես, նայվ շատ հետաքրքիր, որովհետև այդ նույն ալիքները, այսօր վդրուկ, մեկ էլ սենց մի հատ ինչ-որ պուրջուրիկ, սենց հետաքրքիր բան է տեղի ունենում, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունից մի քիչ առաջ։ Это еще не конец, Асан. Говорю, а российские СМИ, похоже, не осознают, насколько серьезной угрозой может стать организация тюркских государств для интересов России, игнорируя ее активность в Центральной Азии, где под эгидой Турции она находит все больше сторонников, пока западные соседи заняты своими делами. Так говорят французы, такие фразы. Это Запад организовал, чтобы Турция так играла под вашим носом, но вы об этом не пишете. Очень интересно. ОТГ активно переписывает историю региона, устанавливает оборонительные связи. Асац арабнери мабрук кянг, просто шнуравур кянг, санцгия. Really? 2020-ին ես տենց բացատրել եմ, խոսքի դրանից առաջ լիքը մարդիկ են բացատրել, բայց դուք դա չեք տենում, դրուք այսօր տեսակ. В отличие от НАТО и ЕС, ОТГ открыто демонстрирует свои амбиции, что ставит под сомнение не только стабильность Центральной Азии, но и безопасность России. Really? А бадзер союзника, бачево инди союзник на Азербайджан, Турция, это ваш союзник, если НАТО из Дусенгалю, если НАТО инку кише Цуцентану, Дусган, это тагам я зертирош майрика. Ваш чек тогну меса эскандар, это православный рус на рихе ташкатей. Карого дук чек хасканум православянич бана. Ձեր մտածելակերպում, ձեր պետական գաղափարախոսության մեջ, բայց թուրքերի ազռների ունեցած վերաբերմունքը ձեր հանդեպ, բաբշի իգիլ միգիլ որը ստեղծվել է, այդ որովհետև իրանք ձեզ պրավասլավն են համարում, անգամ երբ որ դուք ձեզ պրավասլավնի ոչ միայն չեք համարում, այլ չեք պահում, ուզեք չուզեք հետա ձեր identity-ին, այդ բյուզանդիայից տենց է եկել, որտեղ աստվածը տենց է ուզել, խոսքի դուք չեք կարելի աստծու դեմ հելնել, բան հիմա դուք մտածում եք, դուք կարեք տենց լենի պապի խախակ, չգիտեմ, կրուգլի գոտ, կրուգլի հավիտենական գոտ, բայց դա տես չի ֆռռում, տղա ջան, դրա համար աստված քեզ հայա տվել, հայա տվել, որի հետ դու միասին ես կնքվել անասուն, որպես դիշովի բաներին, այդ նույն ալիքները, որ այսինքն այս են գրել մեր մասին, յանը մենք Նիկոլ ենք պահում, յանը մեր էլիտան Նիկոլ է պահում, մեր եսիմ ինչը, բա մի հատ ձեն անեք, ոնց եք Մոսկվայից մինչև Բուրկինա Ֆասո իշխանապողությունը անում, մնացի մենք անենք, անեք պրծնենք, բայց այդ փակվելու է, չէ՞ թեման, ոչ միայն Զանգեզուրի թեման, Արցախն էլ պետություն պետք է ճանաչվի, չէ՞, ոչ միայն արցախցիների վերադարձի իրավունք, որտե՞ղ վերադառնան այդ մարդիկ, Գազա, ասենք պաղեստինցիները վերադառնան Գազա, ապրեն Իսրայելի բանակի նաձորի տակ, դառնան պուպուշ Իսրայելի քաղաքացիներ, Արցախը անկախ պետություն պետք է լինի, այդ ընդ Արևմտյան Հայաստանի թեմա կա չփակված, չփակված թեմա, որով պետք է դուք զբաղվեք, ու չեք կարա չզբաղվեք, ուտև չզբաղվես, պետություն չես մնալու, դու չես մնալու, ասենք մերձավոր արևելքում ունենաս հայկական համայնք, հայկական հենք, ու դու ընգնես պաչես, ասենք թուրքի, որ արա, խի, որ հիմա էլ սենց գրեք, էտը վիսի չես ուզնալի, շտո ես տակա արգանիզացը ՕՏԳ, էսի իրանք կիսվել են մի հատ ալիքից, որը իր հերթին շատ հետաքրքիր բան ա գրում, էլի, վերլուծություն ա գրե, ու կացելա Կոմսոմոլսկայա Պրավդայից մի հատ էլ հոդված, մի րոպե,
Грюма. Российская медика совершенно незаслуженно обходит вниманием деятельность организации тюркских государств, которая сулит серьезные хлопоты России уже в обозримом будущем. В большинстве своем СМИ интересуют события, связанные с действием Евросоюза и НАТО, в то время как ОТГ под эгидой Турции наводит в Центральной Азии и далеко за ее пределами такую активность, какой западные соседи России уже давно не демонстрировали. Если большинство своем ваши СМИ реально заинтересованы Евросоюзом и НАТО, то вы узнали бы, что ОТГ – это создание дитё самого НАТО и Британии, и британских спецслужб. Это как вы мониторите действия Евросоюза НАТО против России, если вы не понимали, что ОТГ, ОТГ создается под вашим носом именно против России? Взять хотя бы короткий промежуток между последним неформальным саммитом организации в азербайджанской Шуше. Вот пишите, продолжайте написать «Азербайджанская Шуша», и вы посмотрите, что будет с вами. И аналогичным мероприятием, которое в октябре пройдет в Киргизии. Астана и Ташкент взялись переписывать историю Центральной Азии. Это сейчас? Пошли активные разговоры о создании региональной концепции безопасности, тут же об укреплении сотрудничества между странами ЦА и Азербайджан в сфере обороны. This is word for word what Paul Goebel had written in 2020 in April, which means you haven't been monitoring anything, you haven't been following the West activities in Central Asia, and you do not understand how and why Turkey acts in Central Asia. And who's the commander of that game, really? Ես լեզուն խոսում եմ դրանք են, դրա համար եմ լեզուն խոսում. Այսինքն դուք այդ մոմենտը չեք իմացել, չեք հասկացել. Այդի հիմա եք դուք տեսնում. Ու սրան զուգահեռ իրանք թուլացնում են ԵԱՏՄ-ն. Это ваши союзники? Заметим, что все происходит буквально у нас под носом, но ни о каком участии России ни в первом, ни во втором, ни в третьем случае речь не идет. Где вы будете участвовать? Искарам Арценем. Россия – это тюркское государство? Где будет Россия участвовать в такой организации? Այսեմ, որ ասում եք տիպը պանթուրանիզմ է, դիտենց պրոստը մի քանի նացիոնալիստների գաղափարախոսությունա ձեր հետ կապ չունի, բան, բայց ուր գնաց այդ սաղ։ Սաղ միդով արևտրյակ երթում եք ուտում ու հատուկ ծառայությունների որոշ սեգմենտով, որ պանթուրքիզմ է, մենք եւ թուրքերը միասին հեսա կկառուցենք, հեսա կանենք, բա կառուցեք ձեր տիրոշ մայրիկը։ Եթե դուք հիմա նեղացել եք, որ օրգանիզացիա Տյուրսկի գոսուդարձ ձեզ չի հրավիրել ուչաստվեց վղ սամիտ, ես չեմ ջոգում, որ մոմենտից եք էլի դուք նեղացել։ Այն որ հայրին էլ եք տվել, էս էլ եք տվել, էն էլ եք տվել, ոնց որ ամերիկացիները տալիս են, բայց ինչու չի կպնում, չէ՞։ Թուրքական սպեցեֆեկտների պատմությունը ձեր պատմության դասագրքերի էջերից այդպես մոռացել եք, տոլի ջնջվելա, տոլի նիպանյատնա։ Ни о каком участии России ни в первом, ни во втором, ни в третьем случае речи не идет. Зато на месте внерегиональный игрок и дорогой брат Турции – Азербайджан. А все перечисленные вопросы лежат аккурат в повестке ОТГ. So is this a союзник or is this not a союзник? This is the question. Մատ հասկանանք էլի, ինչ էիք ուզում, ուզում էիք, այսինքն, որ գալիս եք Ադրբեջանի պուպուշտութուշ եք անում, Նիկոլին էլ պահում եք աթորին, որ տիպը Ալիևին ու Նիկոլին արևմուտքի տակից հանելու եք, մտցնեք Քյասարով Միշուստինի Լավրովի տակ, խոսքի էլ կամ Նարեշկինի, այդ ինչ է, այդ տիպը everything is under control, you know what you're doing, everything is fine, որ հետո Ադրբեջան ու Ցենտրալն Ազիացի երկրները տան դուք ինչ պուպուշ եք ու ասեք, oh my god, ոնց ենք մոռացել, please welcome to the organization of Turkic countries, please come and play with us. Թուրքական պետությունների կազմակերպության մեջ լնելու համար պետք է առնվազն թուրք լինես, հիմա դուք թուրք եք տղա ջան, ինչի՞։
Зато на месте внерегиональный игрок, дорогой брат Турции, Азербайджан, внерегиональный игрок, окей. А все перечисленные вопросы лежат аккурат в повестке ОТГ. Это не брат Турции, это ребенок Турции, это не брат. Азербайджан – марионетка Турции. Под вашим носом или в вашем носу. Это наша, это музыка наша, это еда наша, это язык наш, это ми наш. Ай да нансиц. Эдвард танц берем, а кетанц лецнум, ак? Сионизм е гидай нерко. Упс. Аркельвац бан асэци, чикар танц банери масин барцер асэл Москва тэх. Окей. На внутреннем контуре организация выступила в роли международного наблюдателя за ходом голосования. Миссия ОТГ приняла, чакерт нерум, досрочные выборы в парламент Азербайджана. Шмисатки, гарумка, гайонджина, снисарка, гнасорсаров. На внешнем контуре тюркские братья активно наводят мосты с идейно близкими международными организациями. А кто им дал идею? Английская корона. The English crown plays you like an idiot, hanging from its fingers. В частности, заместитель генерального секретаря ОТГ Мерей Мукажан представил объединение на юбилейной 50-й сессии Совета министров иностранных дел Организации Исламского государства. Он же общался с генсеком ОИС Хусейном Брахимом Тахой. В сообщениях ОТГ об этой встрече было подчеркнуто, что предстоящие важные мероприятия ОИС пройдут в тюркском мире. То есть о том, что 16-й саммит ОИС в 2026 году пройдет в Азербайджане без оговорки про тюркский мир, говорить уже нельзя. Такая вот риторика. Really, Мабрук. К слову, в отличие от НАТО или Евросоюза, которые хоть как-то пытаются прикрыть экспансионистскую политику, ОТГ своего душка неоосманского реваншизма не стесняется совершенно. ОТГ is the child of NATO, okay? NATO had sex with Turkey and they had a baby. ОТГ, okay? Can you imagine? NATO, the UK and the US fucked with Turkey to create the child who is going to fuck Russia. Do you understand this English? Այս ջոգում եք ես մոմենտը ինչ եմ ես ձեզ ասում? Ոչ թե որ ՆԱՏՕ-ն քթի տակից բանը Եվրասոյուզը ու ՕՏԳ-ն իրանց խելոք են պահում, ծածուկ են պահում, իսկ ՕՏԳ-ն գնա գալիս է ապաշքարա. NATO creates organizations like this. NATO creates Zelensky's Nazi movement. NATO creates idiots like Nikol and corrupted dictators like Aliyev. Precisely. So these marionettes will play openly against you and then themselves they will stay in the shadows as the poopsikis of the international law, human rights and freedoms and the other blah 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 related to this. Capisce? Es momente jogelek te chara o duk anasun chek ara. Esi zer kuratsiayi tak gtnvogh Telegram aliknern el erekhik jan, esi zer vonts asem, kakie analitiki u vas rabotut? Ha, u yes a shad lav analitiki, yes im azgi dardits analitik em dar, zer tirosh mayrik et nshnam ot zer azgi dardne chek haskanum. Azgi dardi mi bana, phoghi dardi mi bana, u et erkuse mish chi vor irare tamanknum en, joki kara. Ու ձեր մոտիվացիան նշանակում է լրիվ սխալ աշխատել, որովհետև դուք չեք հասկանում, որ OTG is the child of NATO. Ինքը հենց այնպես չի ստեղծվել։ Այդպես թուրքերը մի օր նստած էին, ասին՝ «Վայ, բանը, բա մենք չէ՞ որ մենք քաղաքակրթություն ենք, եկեք մի հատ միանենք, մի հատ կազմակերպություն ստեղծենք»։ Այն ինչ զնա՞ չէ, այն ե ցիվիլիզացիա։ The English crown comes and says, here is money for you. From today, you will be a civilization. Rewrite history as you wish. Go and make new agreements anywhere you wish. Whatever you do, give your money. You know, I will help you make money. I will keep your money in my banks. I will give you passports to you, to your family and everyone else. But you serve me loyally till the end. And the end is Russia's end. That's what they're doing. Իմ ազգի վերջը, քո ազգի վերջն է, անասուն, ես եմ քո սայուզնիկը, դա տիրոշ մայրիկը։
Не стесняется совершенно. Мичев это амотис гединейн макном туркере. Окей. ОТГ изначально стремится к объединению народов, относящихся к одной этноязычной группе. А это значит, что политическая география идет к черту. Представители так называемого тюркского мира есть повсюду. А вы Аваткову написали об этом? Или че? Аватков это ваш тюрколог. Че? Синька читай, сэль? Սալավի ու ծրագրում է ցախ թուրքագետները եւ այլը, այսրանք չեն տեսա, ասենք ես էլ տեսել եմ, իրանք որոդի տեղը ինձի չգիտեն, ինձի չեն ճանաչում, զատո ես եմ ձեզ ճանաչում, երեխեք, դավայցի, հելը տենանք. Представительство есть повсюду, в том числе в России. Это значит, что в перспективе объединение может участвовать в себе сил, sorry, может почувствовать в себе силы работать со своими людьми напрямую. Что касается силы, то сейчас ОТГ активно развивается. В ее арсенале логистические, торговые, культурные, научные проекты, проекты по освоению недр. Главное, огромное желание окрепнуть в полноценный военно-политический союз. Jesus Christ. Предстоящий октябрьский саммит в Бишкеке, к слову, будет посвящен вопросам безопасности. В широком смысле с транспортом, логистикой, но безопасности. Это чанышанаку. Եթե դրանք գումարում ենք ձեր ու ամերիկացիքի հայտարարությունը Զանգեզուր Բացվեյսյանին, ի՞նչ է նշանակում, ամերիկացիքի հետ դոստ անում եք, յանիմ թե ձեր արևին, որպես ինչ, որ ձեր էլիտայի ինչ-որ մի թե յանը փողից չզրկվի, ու դուք էսի չեիք տեսել, էսի չգիտեիք, որ դու ձեզ են կլիզմա անելու. От кого Чакертнерум любимое дитя Эрдогана, обеими ногами стоящее в Центральной Азии, в подбрюшье России, собралось защищаться? И дук Эрдогане эт ханди пелю засумек, вор эти дзер подбрюшена, воров это, as far as he's concerned, эти ира подбрюшена. И скира тэрэри хамар британацики, эти вообще иран песочницана. Эти байз дук чигидейк. Это чигидейк. Какие конечные цели оно преследует и не представляют ли геополитические амбиции этой организации угрозу интересам Москвы? Это риторический вопрос. Патасханем айт харцин? Вейт стария патасханумем. Аменор. Узумек? Лесек? Лесек. Чек узум? Մի ասեք, որ հայաց գրուսաֆոբա կոկոլա սիրում եւ այլն։ Կոկոլը թուրքի սրտի մարդն է, ու ստացվում է նաեւ ձեր սրտի, ու ստացվում է նաեւ ամերիկացիների սրտի։ Այսինքն դուք իմ երկրում թավիշ եք արել, որ ես ինձ տարապեմ տանջվեմ, որ իմ հետ էլի ցեղասպանություն լինի։ Ու դուք մտածում եք դրանից հետո ձեր հետ չի լինելու։ Անցած դարում առնվազն երկու անգամ եղել է, ինձ հետո քեզ են սպանել։ Այս անգամ յանիմ թե ուրիշ ձեւ ալնելու։ Չէ, քո էլիտան էլ իմ էլիտայի պես ազգի գլխից թռնելու է, փողերը հավաքի հելնի էթա ու ժողովուրդը պետք է պագրի բաճանի, պրոստը դուք շատ մեծ տարածք ունեք հլը, իսկ մենք արդեն տարածքից պրծնում ենք, որտեվ ատենց հա թուրքը աշխատել 7 դար շարունակ, իմ դեմ, հույնի դեմ, սերբի դեմ, արաբի դեմ, պարսիկի դեմ, բայց դու ուրիշ ֆրուկտ ես, պրյամը սենց պրիմոյ ռեյսով դրախտից իջել ես ուրիշ ձև առնելու քո հետ, օքե. Поиском ответов на эти вопросы отечественная пресса могла бы заниматься хотя бы ради разнообразия, отвлекаясь от заезженных тем, связанных с НАТО и ЕС. Как-никак в ближнем зарубежье уже зреет свое НАТО. Люди, как я, работали и продолжают работать над этой тематикой уже 6 лет. А вы почему не работаете с нами? Вот в чем вопрос. Эси харцери харсна, эрехек джан. Эс харцинка патасхане, касен апрес насти хинг. Час патасхане, он троечник мернелу эса танц. Эс троечник эль мналу эк, утанц мернек. Хими, иранг эт вэлюцучуна грэла, эт алик грэла, кацелов, Комсомольская правда и айс ходваца, вор ездес кагартан, ука гнем вазелю. Просто եթե այս աղմդքից մեջ լար ու վազեի, ես չէի կարողանալու ամբողջնել այն երաշտությունը, որ իմ ակաժներում հնչելու է վազելու ժամանակ 20 կիլոմետր շարունակ, ես չեմ ուզում 20 կիլոմետրանոց մուզիկաս հարամ լինի, поэтому այս հոդվածն է կարդամ, անենց զգուշ, անենց մեղմիկ, անենց անշրշուն, անենց ինձ կամած գրած հոդված է, այնոր սենց հորանջելով, բան ես էլի լսում սենց ինչ-որ, ինչա, այնոր
սպայում է տենց մուզիկայինը, տենց միացնում, տենց հանգիստ ներվերը թանգստանա, բան այդ ես մուզիկայի տակ գրած հոլված է ուշում, լուբի մայի դիտի Էրդոգանը գրազիտ Ռասի մի վարկյան, սորի, խլոպտը մի, տուրցը սզդայոտ մեստը սիլի դլյա սվայիղ, նոր են Ռուսաբանը. Практически под боком у России появилась международная структура, которая может принести нам немало хлопот. Может, кянг? Дрямрцам веля. Գրողին ասենք ապրես, Ալեքսանդր Գրիշինջան, նստի 4-ին հանած, ատենց դնենք այդ գնահատականը քեզ, որովհետև լավավոր հասկացել ես, բայց վապերվեղ ուշ ես հասկացել, վավտարվ կիսատ ես հասկացել, վտրեցիղ իտոգը ճիշտ չես տալիս, էդի ոպշում վատա էլ, այսինք ես 4-ից հանած, որ դնում եմ, տշնակոմա ես շատ սենց ունց ասեմ, դա բրա դուշնի սենց գնա գալիս եմ շեդրի դուշայեմ, այդ դրա համար, իզտը ձեր նման են ռուսերենի խիզ դասատուրնեք, Արենքար ռեկլամ եք դնում մաման են բանից է կանում, բիշկեք է սստայից աչիրիդնոյ սամիտ ստրան չլենը վարգանիզացի Թյուրսկիկ գսուդարստ։ Эту относительно новую межгосударственную организацию наши российские СМИ почему-то обходят в большинстве своем вниманием. Почему-то? Тики-тики. Перефазанки карцерек. Կարելի է, թե չի կարելի, ինգիր դասատում, չէ որ հիմա մոդայ է հայերի մասին բաներ տենց գրելը, կոկոլ բերելը, հետո հայերի գլխին սարքելը, սերժ մերժելը, կվրտելը, են մեկին կվրտելը, են մեկը կվրտելը, պարզում է դուք Ասումա զրյա մորացել ենք այս թեման ջայելություն ջան։ Իյո ակտիվնստի դաժը պուբլիշնը աբազնաչինը ծելի յավն զասլուժվոյ տավո, շտոբը ուզիլայց է նի մենշը վնիմայնի, չեմ տամուշը բլոկու նատո ի դաժը Եվրասայուզու Alhamdulillah, в нынешнем видео ТГ является целиком и полностью детищем Турции. Соответственно, детищем британского правительства. Эти вор грейк, чёрсингу маратска дэнэй. Окей. Скорее, даже персонально президента этой республики, которая является доминирующим участником. Не по своему решению, не по своей воле. Он подстилка. Эрдоган подстилка. Соворек, вор хингстанэк. Именно при нем и по его инициативе существовавший с 2009 года Тюркский совет в ноябре 2021 года на 8-м саммите Совета сотрудничества тюркоязычных государств в Стамбуле, не Стамбул, а Константинополь, был переименован в Организацию Тюркских государств. Анчирку Азарксан Мекин, ха? Элемент Харстовек, как спрашивают греки, я ты из 2021 ОЭО, Анчи, вот теперь Азарксанин, կոկոլին պահում եք, Ղարաբաղը տալիս եք, այսի ընդիմությանը չնդիմությանն էլ է վերաբերում, բա, չնդիմություն ձեր տիրոշ մայրիկն էլ ատա, Что подразумевало под собой не только смену вывески, но и переход к решению задач нового типа и совершенно иного масштаба по сравнению с теми, которые были поставлены ранее перед ТС. ОТГ ставит перед собой задачу по построению пантюркистской модели «Много государств, одна тюркская нация» «Эси горы Сарев» «Если сасалем чор стари арач апрелин» «Пантюркизми масин» լայվ եմ արել, սաղ այսենց աշկերը վաներիք բացեն այլ են, հիմա սենց սաղ արվկրա գերթում են ուտում, սաղ է սաղ գիտեի ոպշմ, օքե։ Հատյա Էրդոգան նի ադնակրատնը գվարել, այսի ադնա Թյուրսկայ նացեմ նոգը գսուդար, դը կզել էլմ է, բյուզանդյայց գողացված կանցեպցիա, հատյա Էրդոգան նի ադնակրատնը գվարել, շտո գրիզիտ պայվլենի նա կարտի շստի գսուդարս վադնոյ նացի, իդյոլոգի պանտյուրկիզմը իդուտ իշո դայշը, ի նես կրվայուտ սվայի ծելի սզդանի վիլիկավ տուրանը, եդինայ սվերխ կանվիդերացի, կակ նզվալի ատ աբրազավանի ուչոնը վ սվերի ապշեստվենных նաուկ և տյագիվնի վ պրայեկտ վսեի սավակուպնսի Թյուրսկիխ և բլիսկիխ կնիմու էտնսը, в том числе проживающих в России уральских и алтайских финно-угров, тунгуса-маньчжуров, монголов. Эс дук химайки мацель. Сейчас вы об этом узнали, а? Сейчас можно написать об этом. 6 лет назад? Но. Впрочем, это все далеко идущие планы и мечты. А сейчас в ОТГ входит, помимо Турции,
Азербайджан, Казахстан, Узбекистан, Киргизстан, а в качестве наблюдателей при ОТГ аккредитованы Венгрия, Туркменистан и непризнанный Северный Кипр. Удзезаса, вор Айсан Элинча, Аджак Цума, Израиля. Нетаньяхуи, хатук планов. Երկու հազար 9 թվականին գրված, որը համընկնումներ ունի Էրդողանի հետ, լիքը ու անգլիական գահի հետ, որ իրանք պետք է այս ամեն ինչը համագործակցեն, հայերն ջնջվեն, Իրանը ոչնչանա, ռուսական ամբողջ Սիբիրը եւ հարավը ամբողջովին ջնջվեն, զուլվեն թուրքերին ու իրանք սաղ թափով այդ սաղ նոր եսի մինչերը գրողուսև ջանդամները անգլիական գահի խաթեր համար մտնեն Չինաստան ախպեր ջան, օքեյ, այսաղ դրա համար է արվում, բայց մենք եսի հիմա եկի մանում Ռուսաստան մեծ երկիր անալիտիկի գնա գալիս եմ ալիքներ, կանալներ, հաղորդումներ, լա, այսօր ենք իմացել այս մասին, օքեյ. Այս Ադրբեջանի մոմենտը պետք է գրիք նաշ սայուզնիկ, ում հետ մեզ տրավլիվից են անում այդ հայերը, յող կորոնախոզներ մերնում եք, օքեյ. Но не со всеми тюркскими государствами все было так гладко. Угу. Поначалу Туркменистан во главе с Гурбангулы Бердымухамедовым отказался от членства, указав на свой нейтральный статус. А вторая по населению тюркская страна, Узбекистан, во главе с Исламом Каримовым вовсе проигнорировала организацию из-за весьма холодных отношений с Турцией середины 90-х годов. Эти лидеры с большой осторожностью подходили к участию своих стран в какого-либо международных структурах, явно ставя суверенитет своего государства на первое место среди всех приоритетов. Ба? Эсэл асэнк. Ушацац. Бэц асэнк. Чорсин ханац. Но после смерти Каримова при новом президенте Узбекистана Шавкате Мирзиёеве Ташкент стал членом организации. Ба? Кадарра член мэшкальный. А Бердымухамедов под занавес своего президентства дал добро на статус страны-наблюдателя. Эстерель. Դուք փոփոշ թոթուշ Մոսկվայում նստածեիք, մեկ էլ Բերդի Միխամեդովը ու Միրզյոևը որոշեցին մտնել օրգանիզացիա Տյուրքի գոսուդարս։ Այդ հենց այն դուք փոփոշ թոթուշ նստածեիք։ Вы тут ни при чём, ваш МИД тут ни при чём, ваши специальные агентства там управления Евайля ни при чём. Атенц. Այդ նույն ձև, որ մեր մոտ կոկոլա պահվել իշխանության, կոկոլա բերվել։ Այդ նույն ձևով դուք կոնտրոլ եք անում Թուրքմենիստանի, Ուզբեկստանի էլիտային ու խաղացնում եք այտենց։ Հանուն փողի, ոչ թե հանուն գաղափարախոսության, հանուն արևմուտքի հետ ձեր որոշակի օլիգարխիկ էլիտայի փողային հարաբերությունների, դուք ստավկի մեջ եք դնում ձեզ պատ կոնտրոլնի էլիտաների երկրների փողերը։ Աստեղ թող արևմտամետները չուրախանան, որովհետև այդ մոդելը Ամերիկայի, Անգլիայի սարքած մոդելն է, ոչ մեկ ազատություն ոչ միտեղ աշխարհում չունի, так что չոգևորվեք ասի։ Էհ, տեսա, էսի ռուսներն են ռուսները, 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 իսկ մենք այտենց պուպուշ թութուշեսյանեյան, սենց էլի։ Իրանք են այդ մոդելը ստեղծել, այս աշխարհը բավական անարդար տեղ է, ի սկզբանե այտենց եղել է, օքեյ, հիմա մենք պետք է սաղաս այս գաղութատերերի դեմ, պետք է այտենց բոյանենք ոչ առանց ռուսների, իրար հետ պետք է անենք ինչ որ անում ենք, օքեյ, так что печи ոչ մեկ ոչ մեկի դժբախտությամբ ուրախանա, բայց ըստ մեր մեր ախպեր թուրքմեներին ուզբեկներին մի քիչ պաշտպանենք էլի այս հոդվածագրից, որտեվ էլի նույն սխալն է գործում։ Первый парень на ауле. ОТГ преследует множество целей, например, решение экономических проблем. Конечно же, в первую очередь турецких. Создание не просто организации сотрудничества, а военно-политического союза. И тут снова на первое место выдвигается Турция. Урдуц, эрехэгджан. Словом, первый парень на деревне. Простите, в ауле ни в коей мере не хочет упускать этот статус, а желает лишь укрепить его всеми путями, какими это было возможно. I think an war. Մեր Հայաստանում մինչև 2018 թվականը մեր իշխանությունները, այն ձեր չի ասի, Սերժ, Սերժ, ուտեք Սերժի, ասենք թե համապատասխանը, էդի դեզ ասեմ փագեմ ձեր թեման ռադներդ քաշեքի մեջից գնակ, ինքը վարում էր քաղաքականություն, որտեղ Ռուսաստանի շահերից բխելով նաև, նաև մեր շահերից բխելով, նաև արևմուտքի շահերից բխելով, որովհետև թուրքը իշոտո ձվեր, Անկարայի եւ Բաքվի քաղաքականությունները անջատվում են։ Չկար այդ մի քանի պետություն, մեկ ազգ։ Sorry, հիմա դարձել է, դա արդեն մի քանի ազգեր, պետք է դառնան մեկ պետություն։ Դրան դեմ էր դուրս գալիս։ Իմ երկիրը, իմ լիդերները դրան դեմ էին։
Համար տարածաշրջանի ամենահզոր բանակն է ստեղծել։ Համար մեր դիշովկեքը, որ մեկ Նիկոլ եք խաղացնում, մեկ չնդիմություն եւ այլն, դուք էս խորքային խաղերը ոչ պատկերացնում եք, ոչ հասկանում եք, ապելն դուք հպարտանում ու դեբիլ անասուն մեռնում եք ու ձեր ձեռով թույլ եք տվել, որ մեր երկիրը սենց խաղահրապարակ դառնա։ Բայց այդ մարդը այդ էր պահում, ու ոչ միայն այդ մարդը։ Այ այն, որ ասել է Վազգեն Սարգսյանը, որ մեղրին աշխարհի ուժեղներին մեր դուրն է բերելու, այ դրա համար էր։ Որտեղ պանթուրանիզմից ծնվելու է ֆաշիստական, նացիստական մի հատ մեծ չարորակ ուռուցք, որը ուտելու է բոլոր ազգերին։ Որոնք այդտեղի բնիկներն են, ոնց որ արել է 7 դար շարունակ։ Ու դուք փոխարենը սրավարա կենտրոնանաք, սաղորը իրար միս ուտելու ինչ-որ ապուշություններով եք զբաղված, իսկ այն չնդիմությունը, ով որ Թուրքիի հետ աշխատում է, փող աշխատում, ու այդ կրեմլյան սիոնիզմի պանթուրանիստների վասալ օլիգարխների հետ է իրա փողը դրել, ու դրանց հետ է փողը աշխատում, ու Անգլիայում այդ սաղ պահում։ Դուք եք պատճառը, որ իմ երկիրը վարիա գնում, ու ձեր նման էլիտան է միշտ պատճառ եղել, որ իմ երկիրը վարիա գնացել այսքան դար շարունակ իր քրիստոնեական առաքելությունը իրականացնելու փոխարեն։ Ուրեմն, первый парень на деревне, простите, в ауле, ни в коей мере не хочет упускать этот статус, а желает лишь укрепить его всеми путями, какими это только возможно. В этой сфере Эрдоган уже доказал свою полезность, оказав Азербайджану неоценимую помощь в войне за Нагорный Карабах, и не зря именно в Шуше, в Карабахе, в 2021 году Турция и Азербайджан подписали декларацию, окончательно оформившую военно-политический союз двух стран. А в 2022 году Международная организация тюркской культуры объявила Шушу культурной столицей тюркского мира 2023. Выглядело все это при всей приверженности Востока к символизму более чем просто символично. Шушин ерпек чи егал туркакан кагак, ерпек чи линалу туркакан кагак. У Коколин это аменичит хэто пахэлэ аторин вормик чел кагак. Эти дзервэрая танг нестэлю. Воч мэн мэрвэра. Որտե՞ղ մեզ ջինջեցին, որտե՞ղ Ղարաբաղցուն ջինջեցին, այդտեղ քո հետևից են գալու։ Ով որ Շուշի չունի, չունի Անդրկովկաս, չունի Կովկաս, ով որ ունի Շուշի, ունի ամբողջ Անդրկովկաս, ունի Կովկաս, так что թուրքի ձեռքը որ ընկել է, էտի եղել է արևմուտքի Էգիդայի ներքո, ու ձեր ռուսական իշխանությունը չի համագործակցում հայկական այն ուժերի հետ, որոնք այդ անասուններին ընդդեմ կհանեն կլարեին։ Հալի մի բան էլ խանգարում եք։ Մենք ոչ թե ասում ենք, որ դուք անեք, այլ մենք ասում ենք, որ դուք չխանգարեք, որտեպ են նրանք, ովքեր մեզ են խանգարում, խանգարում են ձեր պետականության կայացմանը ստեղ։ И вряд ли стоит скрывать, что на многих из направлений, возведенных Турцией руководством ОТГ в статус приоритетных, Россия, если не явный противник, то, во всяком случае, весьма существенное препятствие, но ни в коем разе не союзник. Хотя у нас, безусловно, есть и совместные или хотя бы совпадающие сферы и направления деятельности. Если бы не идеология пантюркизма, то все могло выглядеть совершенно иначе, нежели сейчас. Но эта идеология – основа основ ОТГ. Это вы сейчас поняли? А есть еще проекты логистические, торговые, по освоению недр, по формированию единого культурного, научного и информационного пространства. И каждый из них направлен на то, чтобы не кто-либо, а именно Турция, иногда вместе с Азербайджаном, стала местом силы не только для тюркских государств Средней Азии, но и для всех тюркских этносов, в том числе и тех, которые до сих пор в значительной степени ориентировались на Россию. Впрочем, о всех этих проектах мы поговорим позже и в отдельных публикациях. А пока на первом этапе стоит признать, что эта организация была создана не для галочки, как любят делать у нас и во многих странах бюрократы, а потому относиться к ней надо со всей серьезностью. Эти галочки хамар чи стэхцвэль, воров это виря стэхцога турцан чи, англяна, мэц британяна. Եթե դու սա չեք հասկանալու, դուք չեք կարողանալու ճիշտ կողմնորոշվեք, ով է ձեր թշնամին, որտեղ է գտնվում, ինչը ու ոնց է անում, որովհետև всё-таки նշանակում է, որ ձեր էլիտան Զապդնի կախվածության մեջ է, ընդեղի փողերի, ընդեղի ինչ-որ ինտերեսների կախվածության մեջ է, որը միշտ պատճառ է եղել շատ մեծ աղետների Ռուսաստանի ողջ պատմության ընթացքում։ Ինչին դեմ եմ ես չեմ ուզում այդ վատ բանը կրկնվի, այդ նշանակում է, որ դասը չենք սովորել,
ինպես մարդիկ շատ-շատ են ու ոչ միայն հայեր, այլ ամբողջ ազգեր, ինչպես որ բոլոր դարերի ժամանակ նման աղետների դեպքում բոլորս միաբանվել ենք, այնպես էլ հիմա է լինելու ու ես դրանից հետ չեմ կանգնելու ու սա ես համարում եմ իմ բիտվան ու տենց ես ապրելու եմ, այդ իմ կյանքի ամենաէական հատկանիշն է, որի համար ես գտնում եմ, որ որոշ չափով կյանքի եմ կոչվել հենց այդ գործին ծառայելու համար, ինչպես որ իմ պապերն են կրվել երկրորդ համաշխարհայինում, դրանից առաջ եւ այլն եւ այլն։ Так что շնորհավոր, որ հասկացել եք, նստեք երկուս, որ շատ ուշ եք հասկացել ու ամբողջական չեք հասկացել, ու դեռ ինչ որ տենց երկակի երակի խաղերի ու տարակուսանքների մեջ եք։ Այսքանը, մերսի, հաջողություն։